Հարուստ տղան ընկերների հետ գրազ եկավ և որոշեց ստուգել իր աղքատ ընկերուհու մանկությունը և փորձության ենթարկեց նրան։ Ահա թե ինչ տեղի ունեցավ հետո։ Անտոնը հարուստ ընտանիքի զավակ է։ Ծնողները նրա համար ավտոմեքենա են գնել, 3 սենյականոց բնակարան նվիրել ծննդյան տարեդարձի օրը։ Բացի այդ, նրանք ամեն կերպ երես են տվել տղային։ Սակայն Անտոնը շատ լավ մարդ է, նա չի գոռոզացել այդ ամենից, լավ հումորի զգացում ունի։ Սովորելու տարիներին նա հանդիպեց Ալիսայի հետ, ով հասարակ ընտանիքից էր։ Նրանց միջև սկսված հարաբերությունների հենց սկզբից Անտոնին բոլորը վստահեցնում էին, որ Ալիսան իր հետ ընկերություն է անում միայն փողերի համար, և շատ շուտով լքելու է նրան։ Մինչդեռ Անտոնը հաստատ համոզված էր իր և ընկերուհու զգացմունքների մեջ, ուստի որոշեց 100 եվրոյի վրա գրազ գալ Ալիսային նյութապաշտ համարողների հետ։ Մի անգամ Անտոնն Ալիսայի մոտ գնալուց առաջ զանգահարեց նրան և նախապես զգուշացնելով իր համակուրսեցուն, միացրեց հեռախոսի բարձրախոսը։ «Ալիսա, հասկանում ես, մի խոսքով հայրս որոշել է ձեռքիցս վերցնել և ավտոմեքենան, և բնակարանը, ինչպես նաև ինձ զրկել է ֆինանսական միջոցներից ու ժառանգությունից. Նա ինձ ասաց, որ ինքս սովորեմ, աշխատեմ, գումար վաստակեմ, որ կարողանամ ապրել. ինձ թվում է ստիպված եմ լինելու հանրակացարան տեղափոխվել. գրող տանի, ինչ է լինելու»։ Ի պատասխան Ալիսան ասաց. «Լուրջ, ասա, որ չես ստում. Ուրա, հայրդ իսկական իմաստուն է. ես անձամբ այսօր երեկոյան նրա ձեռքը կսեղմեմ. Փաստորեն էլ ստիպված չենք լինի քո թանկարժեք մեքենայով շրջել և աստղաբաշխական գներով հագուստ կրել. այժմ ոչ ոք էլ ինձ չի համարի ծախված աղջիկ»։ Պարտված 100 եվրոն Անտոնի համակուրսեցին ստիպված եղավ նրան վճարել կես տարի անց, երբ կարողացավ հավաքել այդ գումարը։